Արմեն Ղազարյանը երրորդ անգամ մտնում է գետը։ Նա կարողանում է սողանց գտնել և բավական առաջ ընթանալ։ Եվ հենց այստեղ է, որ երևում է թիմային աշխատանքը։ Հայկական մյուս անձնակազմերը փորձում են միահամուր ուժերով դուրս բերել Արմեն Ղազարյանի վրանգլերը։ Այստեղ պետք է նշել բոլորին. Վահրամ Այդինյան, Կարեն Գրիգորյան, Տիգրան Թորոսյան, մի խոսքով բոլոր նրանց, ովքեր ջանք ու եռան չխնայեցին, որպեսզի գոնե մեկ անձնակազմ կարողանա հաղթանակի հասնել։ Արմեն Ղազարյանը կարողանում է դուրս գալ գետապ։ Այստեղ մեծ դեր է խաղում հայկական մյուս անձնակազմերի օգնությունը։